Երեկո-շերեկո Շիրակո տանավակայանը լեփլեցուն էր մարզասերներով, նույն ինքնաթիռով Գյումրի էին ժամանելու մեր տարածաշրջանի երկու մեծանուն մարզիկները, որոնք գերազանց մրցելույթներ էին ունեցել պաշտոնական մրցաշարերում։ Ներկաները նախցացությամբ դիմավորեցին աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության Շիրակի մարզայի մասնաճյուղի ղեկավար Ախուրյացի Հունարոբյական ոչի Բիշ, Օլիմպիական խաղերի երակի մասնակից Լևո Գեղամյանին։ Ռուսաստանի Պերմ քաղաքում կայացած աշխարհի վետերանների առաջնությունում Լևոնը 3 տպավորիչ գոտեմարտերի արդյունքում նվաճել էր աշխարհի չեմպիոնի տիտղոսը։ Երկրորդ անգամ մասնակցեցի, երկրորդ փորձից էլի ոսկե մեդալ։ Ճիշտ է, շատ դժվար է մարզումները, աշխատասիրություն է պետք, կամք է պետք, ցանկություն է պետք, մրցումների տեղնել արդեն հեշտ կստացվի էլի։ Ինչպես գիտեք, ես հաղթանակս նվիրել եմ մեր աշխարհահռչակ Շարլ Ազնավուրին, Հայաստանի ազգային հերոս Շարլ Ազնավուրին, իր հիշատակին եմ նվիրել։ Ավելացնելու ունեմ, որ մեր երեխաները, մեր մարզիկները օրինակ վերցնեն, մենք էլ իրանց օգնենք հասնեն ավելի բարձր արդյունքների։ Մինչև Լևոն Գեղամյանն ընդունում էր շնորհավորակտեր, օվացիայի եւս մեկ ալիք առաջացավ սպասասրահում։ Կյոկուշինկայ բուդո կարատեի Եվրոպայի առաջնությունից արծաթե մեդալով էր ծննդավայր վերադարձել Էդիկ Սարգսյանը։ Պարզվում է, նրան խանգարել էր ոչ միայն վնասվածք, այլև ոչ օբյեկտիվ մրցավարությունը։ Տարի հոկտեմբերի 7-ին տեղի ընթացավ Կյոկուշինկայ կարատե Եվրոպայի առաջնությունը, որին մասնակցում էին եվրոպական 26 երկրներ։ Ես զբաղեցրեցի երկրորդ հորիզոնականը, չնայած գոչեմ մրցավարությունից, բայց ինչ կա, դա կա։ Աշխարհի առաջնությունը կանանալու հաջորդ տարի աշխարհի գավաթի առաջնությունը Մոսկվայում, բայց մինչ այդ մայիսի 1-ից 3-ը 12-րդ առաջնությունը Եվրոպայի, որը կանանալու է Բարսելոնայում։ Շվեդիայի Գյոտեբուրգ քաղաքում անցկացված ստուգատեսում արծաթե մեդալակիր դարձած ճանաչված մարզիկի մասին այսպես արտահայտվեցին Գյումրու համալիր մարզադպրոցի տնօրեն Ալեքսանդր Կիրակոսյանն ու համահայկական Կյոկուշինկայ բուդո կարատեի ֆեդերացիայի փոխնախագահ Արտաշես Պապոյանը։ Մեր դպրոցի համար սա մեծ և պատիվ է և արդյունք է, հաշվի առնելով, որ Էդիկ ընդամենը երկու տարի, մի տարի է երևի, որ մեր դպրոցի սանն է։ Ճիշտ է, առաջներում ես գիտեցել եմ Էդիկին որպես լավ սպորտմեն, եւ լավ մարզիկ, եւ լավ մարզիչ, բայց Եվրոպայի փոխչեմպիոնը հաստատեց ամեն ինչ։ Մենք բոլորս սպասում ենք, որ առաջի տեղ պետք է անպայման գրավեր ինքը, բայց սպորտային բախտը, ինչպես ասում են, չի ժպտած։ Ոտքի վնասվածքից հետո կատա ձևից նաստացավ ոտքի վնասվածք, որի պատճառով դժբախտաբար չկարողացավ մասնակցել մրցումներին, կոմիտե ծևին չկարողացավ մասնակցել, բայց էլի գողացանք երկրորդ տեղով կատա ծևից։ Եվս մեկ անգամ Շիրակի մարզը փայլեց մարզաշխարհում, սա վաղուց ոչ մեկին չի զարմացնում։ Սամվել Աղանյան, Կարապետ Արաքելյան, Օրակից։